հաղորդման հովանավոր Dignity Health Glendale Memorial Hospital. Being a doctor is one of the most honorable professions, and it's truly a privilege to be able to do this on a daily basis. There's another aspect of medicine that we always forget about, and it's the mind and the interaction of the doctor with the patient. When they're sick or when they're vulnerable, when they're in need, they need human kindness. When we're treating a patient, we're treating the whole person, and that's, hello, human kindness. Բարի երեկո, սիրելի բարեկամներ։ Այսօր մեր հայդակրին վերջին մասն է այս տարվա 2017 տարվան։ 2017 տարին ինձ համար կարևոր տարի մներ որպես անստաբես, professionally եւ հորիզոնին համար։ Առաջին անգամ լալով ես միացա հորիզոնի գազմերուն եւ սկսա իմ շոուս Mike Sirianni Show-ն եւ այսօր մոտ you know 4-5 ամիսի այս շոուի մեջ ենք եւ շատ ուրախ եմ որ ցանոթացա շատ անձերի մեր քաղաքի մեջ։ Եբ դի շարնակենք աշխատանքները 2018-ին։ Կուզեմ նախ մեր քաղաքին եւ մեր համայնքին մաղթել շնորհավոր նոր տարի եւ շնորհավոր ծնուն, սուրբ ծնուն, որտեղ ինչպես մենք գահավանանք առաջին նոր տարին է, որտեղ Merry Christmas-ը ամերիկացիոն համար գուկա դեկտեմբեր 25-ին, բայց մեր հայրուն համար այդ օրը հունվար 6-ն է։ So կուզեմ մաղթել you know շատ բարևոր եւ հաջող տարի մեր հայրուն Հայաստանի, Սպիրկի եւ մեր համայնքին։ Դարին չի գնար վերջանալ, unless մենք ունենք ամեն տարի հատկապես tradition եղած Pasadena քաղաքի մեջ ռոս ֆլոտը, որ մենք 3 տարի է վեր ունենք հայկական ռոս ֆլոտը, այսօր մեր հետնե 2 անցիկ, որոնք այս ռոս ֆլոտին բորդին անդամներն են եւ պիտի զուրեցենք այս մասին, այս թեմայի մասին եւ իրենք մեզ պիտի բացատրեն ինչու համար հայկական ռոս ֆլոտկա, որովհետեւ դարիներով ես գտիդեմ կամ ներկա գլլայի միան ամերիկան էին, բայց հբարդեմ որ հայկական առաձով կամ հայկական թեմայով գա ասպես աշխատանքը եւ մեր որ 100 միլիոնը ավելի մարդիկ պիտի դիտեն այդ ֆլոտը։ Սուրբ Ծննդյան եւ Ամանորյա տոնակատարությունների ու միջոցառումների շարքում Միացյալ Նահանգներում մեծ տեղ է զբաղեցնում ամենամյա Վարդերի շքերթը, որն ըստ ավանդույթի արդեն 129 տարի շարունակ անց է կացվում Փասադինայում։ Վերջին 3 տարիներին այս հռչակավոր շքերթին մասնակցում է նաեւ հայ-ամերիկյան ցաղկասայլը։ Հայի ազգային ինքնությունը, նկարագիրն ու արժեքները ոչ միայն ամերիկյան հասարակությանն, այլև համայն աշխարհին ներկայացնելու այս հիանալի նախաձեռնությունը իրականացվում է համայնքում հայտնի հասարակական ու գործարար խավերի ներկայացուցիչներից բաղկացած հանձնախմբի կողմից։ Հանձնախմբի անդամները կամավոր հիմունքներով իրականացնում են ցաղկասայլի կայացման հետ կապված բոլոր կազմակերպչական աշխատանքները։ 2015 թվականին առաջին անգամ հանդես գալով այս միջոցառման շրջանակներում հայ-ամերիկյան ցաղկասայլը կրում էր քաղաքակրթության օրան խորագիրը։ Հայի տեսակը, էությունը եւ մշակույթը խորհրդանշող շքեղազարդ ցաղկասայլը վաստակեց Վարդերի շքերթի նախագահական պարգևը։ Have been immigrating to the San Gabriel Valley since the 1800s, and with Cradle of Civilization, American Armenians are showcasing the contributions they've made to this nation and to the world. The float highlighting Armenian national symbols such as their musical instrument, the duduk flute, the peacock, and the stork. And Mother Armenia takes form in this elegant lady, bringing the beauty of nature and the hope of fertility. And you see the letter E carved on the arch. That honors God as the stable force for this often nomadic people. The prevailing color you see, get this, worm red. And that's a hue extracted from a worm that is found only in the mountains of Armenia. 2016-ի մասնակից երկրորդ հայկական ցաղկասայլը իր վերնագրով դիտորդին կոչերանում բացահայտել Հայաստանը, ներկայացնելով հայկական բնաշխարի գեղատեսիլ վայրերն ու պատմամշակութային ժառանգության բացառիկ նմուշները։ Երորդ եւս մրցանակակիր հայ-ամերիկյան ցաղկասայլը նվիրված էր ամերիկահայի հաջողության պատմությանը։ Այս ցաղկասայլը նվիրվում էր թե ամերիկյան ու թե աշխարհասփյուր հայությանը։ 2018-ի հունվարի 1-ին ներկայացվելի քերթական 4-րդ հայ-ամերիկյան ցաղկասայլի թեման հայկական արմատներն են։ Այն նվիրված է լինելու հայ մայրերին, մեծ մայրերին, դուստրերին, բոլոր նրանց, ում միջոցով հարատևում է բարության ոգին, ով ոգեշնչման, հույսի եւ լավատեսության լույս է ճառագում շուրջ բոլորը։
Տպավորիչ այս ցաղկասայլը հայի ազգային բնութագիրն ու արժեհամակարգը լայն զանգվածներին հերթական անգամ ներկայացնելու հիանալի միջոց է։ Այն կյանքի կոչելու հնարավորությունը, սակայն, մեր բոլորիս ձեռքերում է։ Ցաղկասայլի համար անհրաժեշտ ֆինանսական միջոցները կուտակվում են բացառապես անշահախնդիր հանգանակությունների միջոցով։ Այսօր Սուրբ Ծննդյան և Ամանորի տոնակատարություններին ընդառաջ, անդրադառնալով գեղեցիկ, գունեղ և խորհրդանշական այս նախաձեռնությանը, մեր տաղավարում ենք հյուրընկալել Հայ-Ամերիկյան Ծաղկասայլի կազմակերպչական հանձնախմբի ներկայիս նախագահ Արտուր Կոկոզյանին և նախկին նախագահ ու ներկայիս գանձապահ Ստեփան Փարթամյանին։ Սե պայգամներ, մեր այսօրվա հյուրերն են Արտուր Կոկոզյանը, որ Ռոս Ֆլոտ Ասոցիեյշնի նախագահն է, պրեզիդենտն է, և Ստեփան Փարթամյանը, որ կանցաբահն է ասոցիեյշնին։ Բարի եկածեք։ Բարի լույս։ Բարի լույս։ Միշտ բարի լույս։ Փայրգուն ցես։ Փայրգուն մեր հետ։ Արտուր, կուզեմ, որ գարչ բացատրեք, ինչ է Ռոս Ֆլոտ Ասոցիեյշնին աշխատանքները նախ։ Աշխատանքը ամեն տարի ոչ միայն հայ ժողովրդին, ընդհանուր աշխարհին 243 երկիր և տերիտորիայի մեջ հայ ով է ցույց տրվի։ Որպես հայկական։ Որ հայկական, ամեն տարի հայկական թեմա ունենանք։ Առաջին դարին Cradle Civilization, հետո ունեցանք Discover Armenia, հետո ունեցանք Field of Dreams, և այս տարի ունենք Armenian Roots։ Հայկական արմատներ ուծ։ Այո։ Ինքը կաղափար այն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեջը ամեն նոր դարվա, ամենակարևոր դոնն է, նոր դարվա օրը մարդիկ ուրախ են լան։ Եվ հայրենի որը նոր դարի է։ Այո։ Նոր բիգինինգ է, այո։ Դարվա առաջին օրը ներողություն, դարվա առաջին օրն է, 129 տարի է գկադարեն, և մենք հայերս կբացակայ ենք այս բոլորին, քանի որ վերջո մենք ոչ թե իբր ամերիկա հայեր կմասնակցենք, այլ երկրաքունթի հայեր, բայց կատարողները ամերիկա հայերն են, և այդպես պատահեցավ, որ նպաստվեցավ մեզի, որ 2015-ին մասնակիցը լանք։ Գազմագերբությունը 2014-ի հունվարի 22-ին գազմվեցավ, և ծրագիրը ներկայացրեցինք Tournament of Roses-ին, որ ինչ կուզենք անել, իրենք մեզի ընդունեցին, և սկսանք ամբողջ տարին աշխատել 2015-ին, ներկայացնել առաջին օրը հայկական ցաղկասայլը, որ գսե Cradle of Civilization, երկրաքունթի վրա ամեն ինչ է սկիզբը գա և ամեն ինչ հայկականից է սկսած է։ Կաղապարադի, այվ մեր ուրախությունն էր, և ավասիկ արդեն… Հպարտությունը, որպես հայեր, որ առաջին անգամ լալով 100 տարի ավելի հայկական… Իմիջայլոց 1915-ի Grand Marshal-ը հայ մեկը եղած է Պասադինայեն, և վստահ եմ, որ շատ մարդիկ կան, որ իրենց միտքի մեջ իրականչյուր նոր դարվա առաջին օրը, և որ նստած այդ ցաղկասայլի պարադոնը գտիդեն, միշտ իրենց մեջ գսեմ, ինչու հայերը մասնագիտ չեն, ինչու հայերը մասնագիտ չեն, և հստակ է, ինչու մասնագիտ չեն, քանի նյութական մեծ բարդականություն մնի, և մենք լինելով մի ազգ, որ ուրախության հանդեպ քիչ մը, ասենք, գթողանք, դխրություններով շատ գսիրենք, բայց ուրախության, ավասիկ գայացավ, եղավ 10 խենթերու աշխատանքը։ Ով էր 10 խենթերը։ 10 խենթերը, խենթ 1, խենթ 2, բորդի անդամները, հսկսեք, ուրեմն բորդը նախ բացատրենք, որ գա բորդը, այո, կազմակերպություն ունի բորդը, նախ միջ բորդեն առաջ, is this a non-profit organization? Առաջին աշխատանքը, որ եղավ, կարևոր է մեր համայնքը հասկանա։ Առաջին աշխատանքը, որ եղավ, հունվար 22-2014-ին մենք դիմեցինք Կալիֆոռնիա նահանգի corporation, ընկերության, որտեղ ստացանք non-profit organization Ստատուսը չէ, երեկ ամիս հետո եկավ, թիմեցինք, լեսուցինք տվյալները, և ադոր մեզի շատ օգնեց Պաստապան Ժիրայր Կասաբյանը, որ շատ շնորհակալ ենք իրեն, և երեկ ամիս հետո ստացանք, բայց քանի որ թիմած օրը հունվար 22-ն է, ամեն ինչ ադերեն գուկա, բոլոր նվիրատությունները, որ գլան այս կազմակերպության, դուրքերը ձերց
նվիրադություններ են։ Եվ ինչպես որ միշտ կդակ կնենք, Uncle Sam-ին չեր տար, բայց գուկա American Army Rose Fort Association. So association, a non-profit organization. 501c3, մեր դվյալները գարավարության գայքեջի մեջ են, գտնան երթալ ադեղ եւ դեսնել ինչ տրամհավաքված է, ինչ վճարված է, իմիջալոց առաջին դարի մենց բարդկով անցուցինք։ Oh. Այսինքն հունվար 1-ին մենք զագասային գումարը չէինք վճարած։ Oh, okay. Հունվար 1 2015-ին, բայց հավատ կգա, որ պիտի կդարենք եւ այդ կազմակերպությունը կամ այդ կորձարանը կամ կորձադերը, որ կպատրաստի, հավատ կունեն մեր վրան եւ այդպեսով սկսենք այս ցեզի կրեդիտ դրին բարձրացնել, որ պիտի վճարեք վերջը։ Այո։ Եվ ժողովուրդը հասավ օգնության։ Եվ ադեր սկիզբը 10 հոգիները Արթուր Քոքոզյանը, Սեփան Փարթամյանն, Նուբար Դերբեդրոսյան, Մգո Փանոսյան, Ռենե Սիմոնյան, Հակոբ Փարսեղյան, Քրիս Շահինյան, դոկտոր Ահմարանյան, Ահմարանյանը 10-11 հոգի էինք եւ ամեն դղամարդիկ էինք։ Ժամանակը եկա, որ սկսանք իքական սերնան դրկել մեր։ Ուրեմն հիմա բորդը այսօր նորեն 10-ի է։ Այսօրվա բորդը 10 հոգի։ Եվ 10-ն ամարտիկ են։ Երկու իքական սեր, Մերի Դեր Պարսեվյան եւ Կարմեն Լիբարիդյան բորդի անդամներ են, իսկ հոտ մնացածը արդեն նույն դղամարտիկն են, որ շատ համերաշխորեն իրարու հետ աշխատինք։ Վիճապանություններ շատ քիչ կլան, բայց ինըբաստ ցարգասայլին եւ արդեն 4-րդ տարին, արդեն սկսած են աշխատել 5-րդ տարվա վրա։ Օկե։ Առաջին օրեն միացար Արթուր։ Այո։ Ինչ էր ճիշտ նորեն պրեզենտներ առաջին տարին։ Չէ, սովորական board member։ Okay. Սովորական։ Բայց I started to presentness։ Okay. Մենք սիրով իրարու հետ ամեն մեկերնից համերաշ։ Համերաշ ենք։ Իրական ճյուրնից 1 տարի նախակահագել։ Okay, ու փոխվի այս։ Ամեն տարի նոր նախակահագել։ Մեր օրենքի մեջ է գրված է, որ անդը չի գտնար միշտական, այսինքն 2 տարի, 3 տարի կամ դիկտատոր չի, այսինքն մստելով աթորի վրա։ Ես մեր բորդի անդամները եւ այսպես կնենք, ով որ շատ դրամ գտնա մեզի փերել, ադո նախակահագնենք։ Իմ ուրեմն Արտուրը շատ դրամ փերավ։ Այո, այս տարի իր բարդական ով որ նախակահելա խորհրդին, ամենից շատ պետք է աշխատի, որ դրամը փերի։ Okay. Ուրեմն տրամով գրնա պաշտոն առնել։ Եթե տրամ գրնա փերել, աշխարհի օրենքը մեր։ Okay. Երտանք առաջին դարիներուն, երբ որ աս քաղապարը եկա, որ պետք է հագնա, ինչ է շատ հրաշալի քաղապար է, որովհետև ասպեսի բանը չի գար, եւ Պասադինա շատ հայտյուն գա, մենք հայերս Լոս Անջելեսի մեջ կապրինք։ So երբ որ այդ քաղապարը ստեղծեցիք դուք, չի մտահոգվեցաք, որ աս շատ ծախս կա, I mean, քանի հազար դոլար է։ Ես որ ասպես կրնակ մեջ են ելել։ Չգարել բան չի գա։ Չգարել բան չի։ Միտի բամը տենես դագենգելես։ Իմիջայլոց 1986 թվականին բարեկորձական երդասարտական շարժումի մեջ անդամ էի ես, եւ այդ ժամանակ մի քանի օկիներով այս քաղաքարին ցկտեցինք։ Բայց այդ ժամանակ 86 թվականին նվազագույնը 150 000 դոլար պետք է ծախսեինք, որ մասնագիտը լայինք, բայց 86-ին ես դեռ աչաբ ինքնավստահ չէի, որ 86-ին ինքնավստահ չէի, որ գտնայի այդ գումարը ես հավաքել կամ ուրիշներ մասնագիտը լան, բայց ժամանակ եկա, որ 2014-ին գար եւ մի քանի օկիներով, եւ որ Facebook-ի վրա ես դերեցի այդ քաղաքը, արդեն մարտիկ ես սկսան կոկովիկա։ Եվ այդպեսով այսօր ինքնավստահ ենք։ Առաջին դարին 15-ին ինչաբ էր բյուջեն գամ, ինչաբ պետք էր մեջտեղ բերել։ 250 000 դոլար մեկ չեք մը պետք է վճարվի գարուցողին, անոր ֆլոտը կգարուցե, բայց իհարկե մենք կամաց-կամաց վճարեցինք, բայց քախնիկը ասեմ իմակ, հունվար 1 2015-ին մենք միանթե 50 000 դոլար հավաքած էինք։ Վճար, այսինքն խոստումներ գային, բայց ինչ որ դրամը ստացած էինք, որ պետք է վճարեինք, 50 000 վճարացինք եւ 200 000 դոլար բարդ կունեինք։ Դարվա ընթացքին այդ բարդը կոչեցինք եւ երկրորդ տարվա աշխատանքը սկսեցինք։ Աշխատանքը սկսեցինք եւ ադուր վճարումները կատարեցինք, եւ քանի որ առաջին անգամն է, որ պիտի ներգանայինք, այսօր երկրակունտի վրա ամեն մարդ կսեն, որ իրենք են քաղաքագրդության օրանը, Cradle of Civilization, Թուրքիան ասածի, Վրաստանը ասածի, Ադրբեջանը ասածի, ես մենք հայերս մի անտեգնստինք, մենք մեզի գխոսինք, այդ որ մենք ենք քաղաքագրդության օրանը։ Այդ արիթն էր, որ Կոլորադոյի վրա 900 000 հոգի մարդ, Ամերիկայի մեջ 60 000 ունկնդրող եւ 147 երկիրներ,
որ դարվա ընթացքում մի քանի անգամ ցույց կտան եւ քանակը 1 միլիոնին ավելի գլա մարդիկ որ գտիդեն։ Որ գտիդեն ասեն։ Գտիդեն։ Ուրեմն մենք այդտեղ ասեցինք, ասինք որ մենք ենք քաղաքագրթության օրանը եւ փաստերը տրինք մեկ ցագասայինին վրա։ Եվ որ հայերս մենք 4-5000 դարվա պատմություն ունենք կամ civilization 12000 դարվա 12000 դարի պատմություն ունենք եւ իրականչուր դվյաները թրինգադոր եւ հիմնական առաջին ցագասայլը գենաց ցարն էր որուն յետեւ գուկար առաջին քորքի աշխարի ամենահին քորքը հայկական քորք է փաստերով քանի որ ցագասայլը գնաց տեսնել բայց դվյաները Բոլոր հերադեսիների ընկերությունների բոլոր հաղորդավարները, որ անոնց մասին պիտի խոսին, իրենց մեծ դրծակ մգերտա, որում մեջը կբացառի թե ովքեր ենք։ Ջարդարաբեդություն, քորք, հավերժության նշան, սիրամարքը, քինի հասկացողությունը, մայր Հայաստան հասկացողությունը եւ շահեցանք լավակույն ծևավորումը ցագասայլերի։ Շատ լավ։ Եկեք շատ մարդիկ չսիրեցին հայերը, բայց 126 տարվա գազմագերբությունը որոշեց, որ այդ տարվա ամենակերեցիկ ցարգասայլն էր։ Մենք ենք։ Ուրեմն, կարճմամբ ցածար մարնենք, չեվաս մասին գուքան նորեն գոհսենք։ Սեր պայգամներ, կարճ դատարամեդը՝ բիդի վերատանակ մեր հայդակրին։ Սեր պայգամներ, մեր այսօրվա թեման է հայկական կամ American Armenian Rose Float Association-ը եւ իրենց աշխատանքները աս ֆլոտին մասին։ Թաթարեն առաջացել մեր պատմությունը 10000 դարվա պատմությունն է հայերը։ Մինչև 12000 դարվա փաստերը կան։ Մինչև 12000։ Ուրիշ ովևէ ժողովուրդ կա 12000 դարի առաջ հայերեն։ Գիտեք ինչ է, ճշմարտ ապար Եգրաքունթի քաղաքական իրավիճակը գուկա շատ բաներ ոտնագոխելու եւ ուրացնելու, գործընծնելու եւ նոր անվանագոչում դա։ Օրինակի համար հայկական լեռնաշխարը, լեռնաշխտան, կամ հայկական լեռնաշխարը օրինակի համար այսօր փոխարինված է Caucasian Mountains հասկացողության։ Որ միան հայերը չեն, այսինքն։ Հա, ուրեմն ռուսերը 1800 թվականին քաղաքական բաժաներով եվրոբարսիկներու բادرազմը հաղթեցին։ Որոշեցին, որ այդ Վրաստան, Հայաստան, Ադրբեջան գոչվին Caucasus, Կովկասյան լեռնաշխարհի դրյա։ Ահա ասիկ մեր անունը փոխվեցավ այդտեղ, եւ մենք այսօր գշանակենք այդպես էսել, բայց խորքի մեջը Armenian Highlands է, հայկական բարձրավանդակ։ Բայց հիմա մեկը չէր հայկական Highlands, հիմա Կովկասյան լեռներ։ Ուրեմն եւ մենք ադոր աշխատանքը կդանենք, քանի որ քաղաքական բաժարը ունեն։ 12000 դարվա Թուրքիա Ուրֆայի շրջանի մեջի դաջար մկտնվեցավ, որ շատ կմանի նախաքրիստոնյական հայկական փոլոր հավատքի դվյալներուն։ Նրանք հայերն են նրանց, այսինքն այս տոնասական շրջանին։ Հետանոսականն է առաջ։ Այսինքն նախքան այս հայի դեսագին, որ ամեն դեսակ բամությունները գամշիդակ գամսուտ դրված է, բամությունը մինչև ոտ կերտա։ Հայաստանի մեջ այսօր քարահունչը որ գա, որ մենք երկրորդ ցագասալին վրան դրինք 7000 դարվա Բադմագան քիդությունների աշխատիդարանը եղած է այդտեղ։ Եվ անոնք հայերն են նողները։ Ուրեմն բամությունը շատ հետաքրքրական է, որ իր մեջը խորունք բաներ ու գրնաս երթա եւ ներկայացնեմ։ Արտուր գրնակ սել մեր ժողովրդին, թե ինչպես աս թեման ամեն տարի մեջտեղ ուկա։ I mean, ովե բորդը գնստի գսե, օքեյ, այս տարի Creator of Civilization be the lagam, հաջորդ տարին Armenian Roots։ Ինչ, այսինքն, դիբեյթ կնենք, դիսկուսիա կնենք, ինչ ցավով այդ թեմային գուկակ։ Թեման արդեն Tournament of Roses, ասենք այս տարվանա, Human Kindness։ Անցերը որ ինձինքնեն գզողվին գուդան, առանց ովևէ հետ պամոզելու։ Պամոզելու, թիմացը։ So, ինչ ինչ so Human Kindness-ը հարցուցենք մեր հայ մամաներոն, մեզ մամաներոն, քույրերոն, հոկուրներոն, մոկուրներոն, ծրացիներոն, որ դված են ու դված են եւ երբեք այդ բանը չեն ուզած։ Զա թեմայի վրա սկսան ֆլոտը գծելու, մեր բորդ մեմբերներ մեջ Ջարդարաբեդ ունենք, Ջանի Խանուն ջան։ Ինք այս տարվա ֆլոտը ընդհանուր դիզայներ էր։ Ուկա գբերը գորոշենք, ասիկա գուզենք, ասիկա չեն գուզեր։ Երթագուկա մի քանի ամսվա այստեղ բյուջեն ինչա՞վ է։
Այս տարվանը 200,000 է։ Ավելի քիչ է։ Ավելի քիչ է։ Քանի որ արդեն վարպետը դարձանք եւ ավելի մասնակիցացած զախսը սակարգելու սկսան բանակցություններով կարողացան։ Ոե մեկ արևդուրի դվյալների նման։ Tournament of Roses-ի ընդրված նախակահը իրական չուր դարի գահայդարարվի նոր նախակահ։ Իրենք ամեն դարի նոր նախակահ կունեն։ Եվ այդ նախակահը գորոշե լոզունգը։ Եվ այդ լոզունգը ատարվա։ Այո, քաղաքապար։ Քաղաքապար։ Հիմա անցյալ դարվա նախակահը, այսին այս դարվա նախակահը, որ հունվարին արդեն ինքը չլար այդ շարքով գլա։ Իմի չարուց ասենք, որ 2023 թվականին ես չսխայեմ, հայ անհատ մնե, որ պիտի լա Tournament of Roses-ի նախակահը։ Association-ին։ Այո։ Իրենց non-profit-ն 129 դարվա գազմագերբության առաջին անգամը լարով հայ նախակահը մնա 2022 կամ 23, վստահ չեմ։ Ուրեմն իրենք կորոշեն այդ դարվա նյութը, քաղաքը։ Make a difference անունն էր այս տարվա խորհուրդ, ինչպես ասեմ, հա, make a difference, power of kindness, power of kindness, make a difference, ուրեմն եւ որ ադիգա մեզի նախորոք կա, ամեն տարի հունվարին մենք կդիմենք նորեն, դուրք մգա որ գվճարենք եւ իրենք մեզի գնթունին կամ չեն ունենին, եթե բադայ ամեն տարի դուք պետք է նո թիմես, ասեն գարանտի չէ որ forever միտուն չէ, բայց եթե շահազրլաս մի բարքեր մը շահազրլաս անպայման գնթունվիս։ Okay. Հիմա մենք առաջին տարին բարքև շահեցանք, երկրորդ տարին ընդունվեցանք, երկրորդ տարին բարքև չի շահեցանք, եւ նորեն application դվինք եւ մեզի ընդունեցին, երրորդ տարին շահեցանք, այս տարի ինքնապեր ապարատեն գվճարես ինչ որ պիտի վճարես անտամակցությունը մեջ ունենք։ Հիմա եթե այս տարի փամը շահենք, կալդարի ամիջապես մեջ չգնանք, եթե չի շահենք, նորեն թղթապանություն պետք է լա եւ մեջ չլանք։ Եվ հետաքրքրական է, որ միագն ենք, այսինքն մենք հայկական սովորությամբ միշտ ամեն ինչին երկու հատ կունենանք, այս բարակային միագն ենք, որ կգադարենք։ Այդին անշուշտ ասպեսի աշխանակ մը գուզե վոլոնտիրներ, չէ՞, ունիք վոլոնտիրներ ու գրուպը, որ կաշխատին, դիզայնն են, ծաղիկները թրվին, այսինքն հակին կորձը օրեր գտեվե այդ մեջտեղ բերելու, չէ՞, եւ ֆրեշ պետք է լա, որովհետեւ մեկ ամսով առաջ չես կնորոշիր եւ տնել։ Արտուրը գոհ է։ Արտուրին մասնակցություն ունի։ Տեմպերի երկուքին արդեն սկսանք վոլոնտիրներ կանչելու, ասենք 4, ասենք 4-4-ից բեզելյա գամ ֆասուլյաներ 4-ից, իմ ամեն ջոյ սուրջեր, ամեն 4 զայկներ, բաներ գտերվին ամեն զակասայլիկին վրան։ Ամսուն 26, 27, 28 կլմնա 29-ին եւ 30 թարմ զայկներ կսսենք ցնելու։ Վոլոնտիրներուն գոմեն մոտ 4-6 վոլոնտիր կունենանք ամեն տարի։ 13 շիֆտ կա, դասում է տարբեր արիտներ կան վոլոնտիրներով, ամեն մեկուն 40-ն 60 վոլոնտիր կուքա։ Բավական։ Այո։ Արմի։ Իմի չան։ Եվ ընդ հետաքրքիր է, ինչ է, ասենք մարդիկ, որ նոր եկած են Ամերիկա, մինչև ասենք 4-րդ, 5-րդ սերուն Ամերիկա հայներ իր առու հետ կգապին հոն։ Երկու ցանոթան են գերել։ Բոլորին դարբեր, մեկը որ Ամերիկա ծնած է, երկրորդ, երրորդ սերուն, թե մարդիկ, որոնք նոր եկած են Ամերիկա, միասին աշխատին հայկական քաղաքարի համար։ Իմի չարուց ասեմ, որ մենք բարդավոր չենք, որ գամավորներ դրամատրենք։ Մենք եւ որ համացանությունը գնենք, որ զարգացալը պիտի ցարկվի, ցեվավորումը, դիզայն հասկացողությունը, կամ իրենց կողմը, կամ մեր կողմը կներկայացվի, ամեն ինչը ընկերությունը գնե եւ գամավորները Kiwanis գազմագերբությունը գա, որ ամեն գամավորները իրենց կերտան։ Եվ այդ ժամանակ դարբեր ֆլոտներով վրա աշխարհին։ Մենք հայերս հադուկ որոշեցինք, չէ, հադուկ որոշեցինք, որ մենք ցեր գամավորներուն պետքություն չունենք, մենք հայ ենք, չէ։ Մենք մերիները պիտի փերենք։ Արի թե պիտանք, որ մեր երդասարդները կան եւ միան հայկականին վրան աշխատին։ Կրնան ուրիշ թիմերով վրա աշխատի։ Եթե հոտ թիմենն է։ Թիմենն է, պետք է։ Եթե մեզի թիմենն է, մերինին վրան աշխատին։ Եւ ինչպես որ Արթուրը ասավ, 400-ին 500 գամավոր գուկա։ 13 տարեկանեն մինչեւ 90 տարեկան։ Ինչու՞ն դարեգան։ Դիգին մը եկավ եւ նստավ ծայգները։ Առաջին 4 օրերը dry flowers գսեն, որ ծայգները 4 ծայգները գավնեն, գգդրեն, գմաղեն եւ հետո խեժով կփակցնեն այդ դեղերը, որ ծայգներ չեն եւտար։ Իսկ ինչպես որ ասա, վերջին 2-3 օրը գամ ներողություն, 26-ին կսկսին ծայգները գդրել, fresh ծայգները։ Ծայգները եւ թուբերու մեջ դնել։ Եվ բադրաստեն, այո, եւ բադրաստեն արդոնք 27-ին, 28-ին կամ 29-ին գախում ունի, կսկսի այլևս այդ զագասալի վրա, որտեղ որ ֆոմ գա,
Այդտեղ մեկ-մեկ կամել ծաղիկները իրենց թուբերով եւ ադիգայը որ ամենահաճելի մասն է, մանավանդ եթե վերջին գիշերը մնացած ես, քանի 31-ին արդուն պետք է չէ, դադավորություն գա դեր։ Judging process մգա, ընթացք մգա, որտեղ Գուքան եւ գնային ամեն մանրագրգիտ կսերդեն ամեն ինչը։ Որ make sure 100% quality-ն ճիշտ է եւ գնաց։ Ո՞ւ է մեկ բան չի գնար, փաց մնալ, պետք է ամեն ինչը օրգանիկ դվյալով փակված լինա։ Կփնավ գմոդոկվիս, որ միտի չի գնաս հասնիլա վերջին օրը։ Անցավ դա։ Այսինքն քիշեր մինչեւ թադավորը։ Այսինքն թադավորները չեկած աշխատային կոր։ Մենք մեր ցարգասայլը ամենն ուշը որ մնացինք, անցալ դարի նոր դարվա քիշերը, քանի որ Եվ որ գիրագի օրը լամսուն մեգը պարադոնը չլար։ Երկու շաբթի օրը գլա։ Ուրեմն ամսուն 31-ին քիշերը գիրա մինչև հաջորդ արդուվա ժամը 4-ը մենք աշխատեինք եւ նոր դարվա քիշերը հոտ անցուցինք բոլորով խմբակով գամավորներով ժամը 4:30-ից էր որ վերջացուցինք։ Արդուվա։ Արդուվա։ Իսկ ուրիշ ցարգասայլ մգար, որ եւ որ թարավորները եկան եւ սկսան մեկ-մեկ ասոնց նայել, աս ցարգասայլը ամենավերջինն էր թերչեր վերջացած եւ շատ քեղեցիկ պատկեր մգար։ Անխդիր ով ես, ինչ ես այդտեղ, ամեն մարդիկ հավաքվեցան գամավորները, օգնեցին մոր վերջինը։ Այդ վերջինին օգնեցին, որ մինչեւ որ այդ թադական խումբը ամեն դարձավ 17-ը սայլակներեն եւ հասավ վերջին, արդեն պատրաստ էր վերջինը։ Եւ հոտ, ասենք թե հայը, սիկը, գանի այն սիկը ֆրոստնագունջը։ Այո, եւ հետաքրական է մարդիկ Արևելյան ափերից եկած են 4 օր, 5 օր փասարենակը մնան, որ այդ ցագասայլին վրան աշխատին գամավոր։ Okay, gashtetev արիթմը վիդանեք ոչ որ իդքան։ Ինշալլահ։ Սիրե պայգամներ, gash tatarem hede bidi beratanak mer haydakli։ Սիրե պայգամներ, այսօրվա մեր թեման է American Armenian Rose Float Association եւ իրենց աշխատանքները Rose Float-ին համար Pasadena քաղաքի մեջ, որ ամեն տարի ամանորի առաջին օրը կհանդիսանա։ Breaking-ը մտածե Եգոր Քահապարի մասին։ Աս, այսինքն տրամագան բանով, այսինքն հսկա կումարը չէ, բայց նորեն 2000-ին այս տարի տենք, որի ճծուցիկ ծախսը 2000-ը, 2000-ին 250 000 դոլար է։ Այն մեջս հարցում մը գա, որ պետք է մենք որպես հայություն, հայկական համայնք, ծախսենք աս 200-250 000-ը, այսինքն բենեֆիտը ինչ է մեզ, ես միշտ որպես բիզնեսմեն գնոդացեմ, թե մեզ եմ, մենք կարող ենք այս հարցումս վերջացնել, ինվեստորս հարցում արցնել, աս չափ տրամը գծախսենք կոր, ավելի լավ չէ, որ 200 կամ 250 000, գարոտ միլիոն գխոսենք կոր, օգնենք հայկական դպրոցներուն, օրինակ մարդիկ կան, այո, չեն գնար վճարել իրենց գումարները, նեղության մեջ են եւ գերտան ամերիկյան դպրոցներ, մասը անոնց գործատաշակներին օգնենք, մեկ թեման է, իամ երկրորդ թեման մասը ատրամեն Հայաստանի դպրոցներուն կամ հայկական մարդիկ, որոնք դուներ չունին Հայաստանի մեջ, օգնենք ածսվով, փոխանակ մեկ օր 4 ժամ կամ 5 ժամ օրս փլոտ միտեսնենք։ Okay, շատ լավ է, այսինքն ես հագարակ չեմ, ծրիլարն է աշուշնեի կսեմ, բայց տրամ գզախսենք, որ ծրի չեն գար ներգոր, կվճարենք կոր իրենց 250 000 դոլար, եւ մի դասնի ադիգա, ավելի լավ չլար, հայ աշագերտը իրենց կրտա, որ չեն գնար վճարել, կրտաթոշակ կամ որ հայ մնա, հայկական դպրոցերտա, եւ օգտակար լինենք Հայաստանի դպրոցներուն, կամ Հայաստանի մարդիկ, որոնք դուն չունին, բան չունին, ածվով օգտակար լինենք։ Ինչ կմտածեք այդ երկուտնի հաթարսը։ Շատ բարձ է պատասխանատուր։ Գտնում եմ ասել, որ Լոս Անջելեսի մեջ 70-ը ավելի հայկական գազմագերբություններ գոյություն ունին, որոնք ամենագահ հոգան այդ տեսակի մտահոգություններով։ Եվ երախտաբար դենք, որ իրենք կան եւ իրենք կգադարեն այդ փոլորը։ Ամենաբզդիկ նույնիս անհատը կամ ամենամեծ գազմագերբությունը։ Մեր գազմագերբության նպատակը ուրախություն է։ Եվ այդ հունվարի ուրախը լան այդ օր։ Այո, հունվար 1-ին ես կվստահեցնեմ, որ 99%-ով մարդիկ, ինչպես որ անգլերենով գսեն, they will have goosebumps on their body։ Եվ հետո միակ ուրախության գազմագերբությունն ենք մենք։ Մնացածներուն նայես, թե ամենադխուր բաժաներով երկրակունտի ամենահին ասկն ենք։
Եվ դեր դուխրության մեջ կա, բլինք կանգսիրենք դուխրությունը։ Որևէ բամությունն է, Ստեփան, այս տեսակի բարակային ես կսեմ օրինակի համար։ Մարդը գրնա սովորական Honda մկշել, որ գարժե $20,000, բայց մարդը նախընտրած է որ աս վերջերս Phantom-ը ելածի նոր $275,000, չէ՞։ Rolls-Royce-ը։ Օրինակի համար։ Կամ մեկը որ գրնա սովորական 3 սենյակնոց բնակարանի մեջ ապրին, բայց գլենդելի լևներու վրա, ասենք թե 7 սենյականոց կամ շատ ավելի մեծ գումարով դեմ։ Մարդու ընդրությունն է, ադիկա իր իրավունքն է։ Եվ մենք ոչ մեկ ժամանակ, ոչ մեկուն չենք բարդացրել, որ ուրիշտեղ դրան մի վճարեք, մեզի վճարեք, մեզի դվեք, ադիկա։ Մարդիկ իրենց սիրահոժա։ Այո, մարդիկ իրենց սրա կարող ես համբուրգեր ուտել In-N-Out-ին $4 կամ գրնաս Beverly Hills եւ տալ եւ $35 համբուրգեր մոդել, չէ՞։ Ընդրությունը քոնն է։ Մենք Ամերիկայի տարածքին կամ աշխարհի տարածքին 10 միլիոն ենք։ Մենք 3000 հոգի են $100 գուզենք գոր։ Եվ ճշմարտություն անիգա է որ մարդիկ կգարձեն որ այդ տրամը որ մենք հավաքեցինք, եթե մենք չհավաքեինք, մի դեպքեր այդ տեսակի ուրիշ գազմագերություններուն, բայց մարդիկը երբեք այդ գազմագերություններուն մի չի դան։ Ուրեմն մենք քերեցի գամա 2 դեպք ուտան, 3 դեպք ուտան։ Ահա, բայց մեզ ամասը որ մասը։ Այո, այդ մարդը որ ուրախություն, մենք ասենք we are the happy Armenians։ Մենք ուրախ հայեր ուրախ հայերն ենք։ Մենք ուրախ հայերն ենք եւ գուզենք ուրախ հայերուն ուրախացնեն։ Հայերուն գուզենք շատ ուրախ ենք։ Ամեն կամ օդար գլա, ամեն մեծ մամաս հայր էր, մեծ հայրս հայր, թե գնգաս եր հորակույրը հայ է։ Սա իվոր հայի հետ գաբոնի ուրախանան գսկսին հայոց մասին լավ խոսելուն օրեն։ Բաճարը ես հայոց հբարդություն դա։ Ատա բարդությունը գուզեն ձեզանք հայասերությունը յետ կշատնա մեջենին։ Եվ ուրիշ բան մնակա, մեր այս զարգասայլի պատճառով շատ ավելի մարդիկ որ հերացած էին հայկական հասկացողություն են, իրենց մեջ հբարդություն մի եկավ։ Եվ գտնում եմ ասել որ ինչպես անգլերենով խոսումը գա the best return on the buck։ Մենք եթե այսօր 3 տարվա մեջ $600,000 ծախսած ենք կամ $700,000 ծախսած ենք, եթե մանրագրելիտ նայինք, մենք շատ ավելի օգուտ տված ենք հայի ինքնության եւ հայի հբարդության, քան թե մնացած բոլոր քաղաքապարները, որ մեծ գումարներ գծախսեն եւ Տեր հբարդության հասկացողություն չի գա իր մեջ։ Մանրամասն չերթան գա դեր։ Ես գուզեմ ուրիշ հարցում մնացա, որը միշտ կհավատամ ես, որպես հայ կամ ամերիկա հայ, որ մեր գազմագերությունը լան տրանսպերենտ։ Եվ բոլորովին ցույց տան իրենց, ինչ կհավաքեն տրամ, ինչի կծախսեն։ Այսինքն թուք 6000-ի չափ տրամ ծախսած եք այսօր 3 տարվա մեջ։ Այսինքն գրանք մենք website-ը մը գա որ գրանք երթա irs.guidestar.org/foundationcenter.org 990 finder Pandre Tier American Armenian Rose Flower Association ամենքան ծերմես ճանեն Ո՞ր է մեկ բորդի անդամ դրամ չի վճարվիր մենք ունենք Բաստոնիա ունի չէ ամենից so voluntary ամենից է գամավոր գաշ այո ուրեմն ո՞ր է մեկ բորդի անդամ դրամ չի վճարվիր հայկական գազմագերությունը կամ ինչև $500,000-ից executive director-ի Բաշտոնյա Տրամ վճարացան։ Տրամ վճարացան եւ ամեն IRS-ի թուղթերում մեջ հստակ է։ Մենք միան թե մեկ ընկերություն ունենք, որ իրեն Տրամ կվճարենք, բացի association-ն ադիգա։ Փանը Phoenix Decorative, որ գտնվում է ասել, որ high ASCII ամենալավ կորձընկերն է, քանի նրանք են, որ they bankrolled us։ Իրենք են, որ մեկ ցերքի Եվ բորդի անդամները մեկումը չի պատկանել այդ կազմակերպությունը։ Arms length transaction-ը բացի 60 դարվա քանի որ tournament of roses-ը 4 ընկերություններ գա, որ գսե որ իրանց կովը կացեք եւ սարկեցեք։ Իսկ եթե դուք կուզեք սարկել, արդեն պայմանները շատ կսկսին Կալիֆոռնիայի օրենքներով, պետք է մեկ տարի դեղ մնաս որ այդ զարգացալը տեն շատ ավելի ծախսալից կլա։ Քանի շատ հայեր եկան։ Ավելի ծուրն է մեկում երթա, որ իրենք approve դղա։ Քանի հայեր եկած են եմ ես ասել, որ մենք կրնանք ներ, մենք engineer ունենք, մենք welder-ներ ունենք, ասենք անանք։ Բայց շատ ավելի ծախսի գնայա դիգա, քան թե իրենց կով երթանք։ Եվ քանի որ tournament-ը մեզ ես ասել, որ 4-ը ընդրեցեք, մենք ընդրեցինք ամենահինին եւ Ինքը մեզի ընդրեց եւ մենք իրեն ընդրեցինք նամը ծավալով։ Երկու ցեվով ընկերություն մը ստեղծեցինք, որ ինչպես որ գսեմ, առաջին տարի 250,000-ը միան 50,000-ը վճարված էր հունվար 1-ին։ Ոյ մեկ հայկական հաստատությունը մեզի չեմ գազել որ աչք credit line դար։ Աբարիկ հաշիվը դար մեզի։ Իսկ մեր դվյալները, ինչպես որ Արթուրը ասավ, IRS-ի բոլոր հայկական գազմագերության դվյալները ունեն։ Մերին այդ դեղը, ոյ մեկ մարդ կուզի գերտագնային եւ ինչի ծախսած ենք, շատ հստակ է։ Երկու հատ
երևույթ ունինք design unveiling, որ առաջին ընդհանրապես մայիսի մեջ կլա դեմը ծերնակ մգնենք, նորեն 15-20,000 դոլար գծախսենք, մեծ գումար կհավաքենք, կներկայացնենք նոր ծևը ինչ է։ Մեմնա թե դեմպերին parking lot-ի մեջ կնենք մեր ծերնարգը, կամ warehouse-ի մեջ կնենք, որ դրամատուրգ աշտարի երկար, այո, Phoenix Decorating ընկերության գոմը։ Մենք շատ հստակ կգնանք ոյը մեկ բանթոգի մեջ երթալ, մեծ գումարներ ծախսել, բայց չեն գներ ադիգա։ Այս տարի օրինակը 16,000 դոլար ծախսվեցավ եւ 88,000 դոլար հավաքվեցավ, քանի որ ջաշը նվիրատություն էր, բայց շատ հոյակապ գնացել, որ հոյակապ ջաշ ներկայացած, որ եթե ոյը մեկ տեղ մի դերթայինք, հանկիս մեզի 125 դոլար մի դաժեր իրականչու ամեն մեկ անցի վրա։ Անցի վրա։ Կարճ նորեն դատարմը մի դառնենք, ատկի վերջը պիտի պաշտական հարցումներ հարցնենք։ Սեր պայգամներ, կարճ դատարմը հետո պիտի վերադառնանք մեր հայդակրին։ Սեր պայգամներ, այսօրվա մեր թեման է, ինչպես ասենք, հայկական ռոս ֆլոտը եւ այսօրվա հյուրերս են Ստեփան Պարտամյանը եւ Արթուր Կոկոզյանը։ Հայդակրին սկսած արդեն խոսեցան թեմայի մասին։ Կարծեմ քիչ մի խոսեցան ինչ է թեման այս տարվա։ Armenian roots։ Այսինքն ինչ կնշանակ Armenian roots, կրնաս փաստադրել։ Անվանագոչումը ինչպես սխալ է կամ դա։ Չէ, սխալ չէ, բարձրապես անվանագոչում մնի։ Քաղաքը, քանի որ power of kindness է, make a difference։ Լավություն, այսինքն։ Այո, եւ քանի որ մեր հաստախումը որոշեց, որ հայուհին է power of kindness, ազնվության ուժը, սիրահոժար մասնակցել, դրամատրել առանց ագնկալության, ուրեմն որոշեցինք, որ հայուհին ինքը լինի այդիգա մեր մայրերը, դիգինները, աղջիկները, մենց մայրերը, հարազատները, իգական սերի, ուզեցինք իրենց պատվել։ Եվ ադոր համար ստեղծած, ինչպես որ նկարը կտեսնեք, այդ հայուհին է, որ ցերկը բացած եւ նուրը մեջը, ցերկի մեջը, հայկական ավանդական դարազով եւ գենածարը իր մազերուն վրային գեցած է, եւ յետեւը քորքի նման հայկական թարերու, այսինքն կզակրություններ գա վրա։ Ուրեմն բարձրապես մեր որոշումը ադիգա էր, եւ երբ որ պետք է ներգայացնես Tournament of Roses, եւ իրենք պետք է վավերացնեն այդ մեգը։ Եվ շատ սիրահոժար վավերացրեցին, եւ հետաքրական է այդ վայրը, որ մենք կսար մեր ցագասայլը գա 19-ը ու այլ ցագասայլեր կան։ Կարնամ ասել, որ մեզի համար ամենակերեսիգը ադիգա է, թուրսիններեն եկած մարդիկ ամենակալի գուքան մեր ցագասայլինկովը, եւ հիացած գնային, որ այսինքն մենք խտրականություն գնենք, որ մերն է ամեն լավը, հայկականն է։ Հայ, բայց եւ որ օդարը գուքա եւ ինքը գեցած գսի, աս ամենու մեջ են ամենակերեսիգը ասիգա, այն արդեն գիմանաս, որ թունք ու բատկամդ կդարածես։ Արթուր Ստեփանը սովոր մոտ 100,000-ի չափ, I mean, փածկա։ Ո՞վ է պրոգրամներ ունիք ասնեն միջև հունվար 31, որ թոնե դոգոս չի վճարեք, ատրամը հավաքեք, որ վճարեք association-ին։ Tour tour aganche aganch gam arfa.org/fundraising So martin gam online դեր այո։ Նույնի 5 դոլար, 10 դոլար, 5 դոլար, 5 դոլար, 10 դոլար, 50 դոլար։ Որը բասկա միան Pasadena չի պատկանի, չէ՞։ Բոլոր Ամերիկայի մեջ կամ աշխարհի մեջ։ Նման աշխարհի մեջ, Լոնդոնեն մեզի հայ ասկինը պատկանի։ Հայ ասկինը պատկանի աշխարհի 4 կողմից։ Սպիրկը հայեր, ամեն հայրը պատկանի։ Եվ հետաքրական այն է, որ եթե մեկ հոգի դվավ իր հայրուրը, եւ եթե ինքը իր 5 հատ ընկերներուն ասե, որ 100 դան, արդեն եղավ 600 դոլար։ Եթե մեկ հոգի դվավ իր 1000-ը, եւ իր 5 ընկերները, որ կարող են 1000 դոլարը դալ, եթե ինքը ասե իրենց, որ 1000 դոլարան գրլա 6000, խորքի մեջ եթե նայես, նա շատ քիչ քանակով մարդիկ են։ Մենք այս իրականչուր դարի մոտ 300 հոգիի կամ 350 հոգիներու նվիրատությամբ է, որ մեր ազգագասայլը գնենք։ Այսինքն Ամերիկայի տարածքին 1.5 միլիոն հայ գաբրի, մենք 350 հոգի են նվիրատություն կստանանք, եւ ոյ մեկ ձեւով չենք հանկարել, ոյ մեկ ուրիշ կազմակերպություններում։ Սա միան 350 անցի, որ նվիրատություն ազեն ծեր կազմակերպության եւ ած ձեւով աս ռոզ ֆլոտ։ Եվ այստեղ ուզեմ նշել բարոն Անտրանիկ Բաղդասարյանի առաջին օրվանեն մեզի թիգուն կանգնած է, եւ յուրաքանչյուր դարի 50,000 նվիրատություն կդարած է, եւ եթե իր աճակցությունը այլ ուրիշ մարդկանց աճակցությունը բերավ, եւ ասենք
կշարունակվի։ Ուրեմն երախտաբարդ ենք բարոն Անդրանիկ Բաղդասարյանի իր այդ նվիրադրության եւ մի օր հոն էի մեկը ենսա որ ինչու գուտասկոր հասավ քանի ասում խենտեն եւ իսկապես խենթություն է մեր գդարածը բայց միաժամանակ մենք արդյունք կստանանք սովորական մարդը դերևս չի դեսներ գոր բայց շատ մարդիկ կան ամերիկայի մեջ եւ թուրսը օրինակ համար ես Սինգապոր որ հասա Սինգապոր Սինգապուրցի գիմը ինձ դեսնելով էսա որ բանի հայկական զագասայլը խորհրդի մեջ նեստուն չէ ինչպես գիտсаў քանի գտիդեն աշխարի 4 կողմ են գտիդեն եւ մանավանդ արևելքի մեջ Ասիայի մեջ tournament of roses իրենց համար շատ կարեւոր է եւ միլիոնավոր մարդիկ կնստին եւ գտիդեն ասոնք ուրեմն արդյունքը դերևս շոշափելի չէ այստեղ բայց արդյունքը հզոր է ընդհանուրին որ ներգրավենք իսկական բադկերը հայասքին ուրախ ժողովուրդ մենք ուրախ ժողովուրդ ենք իհարկե 2015-ին որ ներգրավա շատերսին որ ցեղասպանության համար գնենք գոր ոչ մենք ուրախություն ունենք 2015-ին որ 100 տարի առաջ ցեղասպանությունը եղած էր բայց 100 տարի հետ մենք կարող ենք tournament of roses-ին դրամատրել այդ 250,000 դոլարը եւ ավելին եւ հպարտությամբ ամբողջ աշխարհին ասել որ մենք ենք քաղաքագրթության օրանը եւ հաջողեցանք անդորմով մարտիկ Բոևանս կրնա հերացանել ցեզ եւս էի գուզեմ օկտագար հանդիսանալ կամ վալենտիրներ ունեն խդրականություն չունիք չէ ասին գազմագերության անդամ չէ կամ չէ ասիգեցին կամ մուսիգեցին կարևոր 13 տարեկան վերելան գնան մեր գայքեջուրան յետալ արդեն ամեն ինչ օհան է գարսանակրին ու քան եւ գնան օկտան պետք է հայելան գնա ոչ հայ մնա կալ օկտագարը այո հիմա օրինակ համար մեր ասկամավորները երբեմն գուշանան ստիված մենք մատ միս մենք խումբի մեջ են գարնենք եւ ամեն դեսակի ասկերյան ադեր եւ հբարդ եմ որ մենք ամենից հբարդ ենք որ արդեն մարդիկ սկսած են ասել մեր զագասայլը նոր ծանոցումը դեսա սուբսարկիս եգեգեցին որ կրորադոյի վրա է որ դեր հայրը այդ օրը նախաճաշ պիտ պատրաստի եւ վերը շատ հստակ գրված է սուբկիրքո լուսավորիչ եգեգեցին սուբկիրքո լուսավորիչ ներողություն սուբկիրքո եւ շատ հստակ նամակին վրա վերը ծանոցումին վրա գրած է մեր զագասայլը our float քանի որ այս զարգացայլը 10 հոգի ինչի պատկանիր ամենուն կպատկանի եւ անցած շաբաթ շանթեն սկաուտներ եկած էին աշխատեցան ապա առաջ սուբսարկիս եկեցին երդասարքի սուբսարկիս եկեցին ագարու այսին դարբեր դարբեր մարդ գուկան եւ մենք խդրականություն չունենք մեր հավատացյալը չհավատացյալը գազմ աչ կողմի գազմագերություն պատկանող ցախ կողմի Չափսի փամը չի, բոլորը այո, մեր մենք 10 հոգինից դարբեր ենք, ամեն մեկինից դարբեր ենք։ Բայց այդ քաղաքային համար ենք եւ մենք մեր թերները, սրդերը տրամադան հաշիվը բաց է ամեն մարդու ներդրումին գդարեն, կամ գամավոր աշխատել եւ հաջելի է որ գրեցնես մայրը եւ զավակը եկած են 13 տարեկան եւ գաշխատին։ Եվ արդեն ընկերներ կսկսեն լավ, ընկերներ կշատնան։ Սա հոյակապ ժամանակ կանցնեն։ Ոչ թե միայն հունվար 1-ին, այլ 26-ին սկսյալ մի օր այցելեցեք մեզ եւ գտեսնեք։ Այսինքն ես կզարմանամ, որ մարդիկ նորդարվա օրը միջև գեսգիշեր կամ գեսգիշերեն միջև արդվա 4-ը հոնգի գնան աշխատին որ վերջանա։ Եթե Facebook-ի չենիս երտաս անցալ դարի նորդարին արդվա 2-ին, 3-ին ամեն նկարած տրած ենք։ Մինչև որ ջաջինգը սկսա աշխատային գորան։ Well մախտեմ ցեզի հաջողություն։ Շնորհակալություն։ Կարևոր կորս մնա հասկակաուտի մեջ, հատկապես աշխարհի մեջ ճանոթացնելու հայությունը եւ հատկապես armenian roots եւ kindness, լավությունը հայության, որ մենք իքական սերը առած ենք մենք։ Մանավ եւ հետաքրական այն է, որ այս տարիներուն ամերիկայի մեջ, մանավ այս տարի իքական սերի հանդեպ բավական եւ փախտով եղավ այս մեկը, որ այս վերջին 3-4 ամսվա մեջ այս լեցուն հարցեր գա վայրակություն թե իքական սերի հանդիպ եւ այլն եւ մենք նորդարին առաջին արդեն իքական սերը կներկայացնենք մենք փետրվարին արդեն որոշած էինք որ իքական սերը աս հարցերեն առաջ աս հարցերեն առաջ արդեն դուք որոշած եք իքական սերը լավությունը kindness եւ հայկական you know արմադը ինչպես կարեւորը որ ցույց տանք մեր հայության եւ հետագա միշտ կսենք նուրը միշտ կուքան կսեն ինչու նուրը քանի նուրը ցանկի իմաստն է եւ հետո օրինակ համար առաջին տարին գնաց ծարն էր Իս այս տարի նորեն գնաց ցարգա, բայց աղջիկան մազերում մեջը դրված է։ Այսինքն շատ քեղեցիկ
ասենք իրար հետ կորձակցած, ներգայացած եւ շատերու իհարկե շատ մարդիկ կան գսեն ինչու աղջիկան քիթը երկար է բզդիգե շրթունքը դուրս է, այդա մեր հայկական դվյաններն են, մենք միշտ պետք է քանկադինք փանյո թե գուզ ուրախության բարակային պետք է քանկադինք վալ ու մախտեմ ցեզի հաջողություն իսկապես հայկական հողը գապ կորձ մնա այսինքն 5-6 հազար volunteer մի աշխատին ժամերով օրերով մեջտեղ բերեն Եմ ուրախ բախին մարդոց, I mean at the end of the day որ կարևոր է մարդիկ ուրախ լինան այն օրը եւ մեր համայնքը հբարձրլա, հայությունը հբարձրլա որ ունենք գրան TV-ով դիտել աշխարհի ամեն կողմի հարյուր ավելի քաղաքներ, երկիներ դիտեն եւ գիտնան հայության մասին, մեր you know արմատներում մասին, ինչպես լավ կործ է։ Շատ-շատ շնորհակալ եմ ցեզի, ցեր աշխատանքին եւ հաջողություն ուղղեմ։ Շնորհակալություն։ Սիրելի պայգամներ, այսպեսով փակենք մեր հայդակիրը, բայց փակելս առաջ կուզեմ խոսել նոր դարվա ամանորի մասին եւ մաղթել մեր համայնքին, մեր հայության եւ դարբեր երկիներու հայության շնորհավոր նոր դարի եւ ինչպես ցսենք եւ սուպ ծնունդ, որը մեր ծնունդը ինչպես ասի ուկա, you know, ամսում վեցին, եւ կուզեմ մաղթել փորոր հայության հաջողություն առողջ տարի մոլա մեր բոլոր բարեկամներուն, ասկեգաններուն եւ հայության 2018 թվականը լա հատկապես խաղաղություն կուզեմ մաղթել աշխարհին եւ դնդեսաբես Հայաստանը եւ հայությունը լա բարգավաճ տարիմը եւ Happy New Year and Merry Christmas. Շնորհակալ եմ։ Հաուրտման հովանավոր Dignity Health Glendale Memorial Hospital.